Հաղստականների բնակարանային պայմանների բարելավումը եւ զբաղվածության ապահովումը Ադրբեջանի պետության սոցիալական քաղաքականության առաջնահերթ ուղղություններից մեկն է։ 2018 թվականին այս ոլորտում նույնպես մեծ աշխատանք է կատարվել։ 2018 թվականին նորավաններում բնակարաններ է ստացել 5800 ընտանիք, այսինքն շուրջ 30,000 բռնի տեղանված, այնտեղ դպրոցներ, մանկապարտեզներ, բժշկական հաստատություններ, սոցիալ-տեխնիկական այլ շինություններ են կառուցվել։ Ադրբեջանի պետության կողմից ձեռնարկված միջոցների արդյունքում վերջին 17 տարիների ընթացքում փախստականների և հարկադիր վերաբնակների շրջանում հաղքատության մակարդակը 75-ից կրճատվել է մինչև 12%-ի։ Предпринятых мер со стороны азербайджанского государства. Փախստականների և հարկադիր վերաբնակների համար 2001 թվականից մինչ այսօր 101 բնակելի համալիր է կառուցվել։ Նոր բնակարաններով ապահովվել է 53,500 ընտանիք կամ 300,000 հարկադիր վերաբնակ։ Փախստականների և հարկադրաբար տեղանվածների սոցիալական խնդիրների լուծման վերաբերյալ Ադրբեջանի պետության քաղաքականությունը կառուցվում է երկու ուղղությամբ։ Առաջինը դա փախստականների և հարկադրաբար տեղանվածների բարեկեցության բարձրացումն է ժամանակավոր բնակության վայրերում, մինչև նրանց հարազատ հողեր վերադարձը։ Երկրորդ ուղղությունը դա մեծ վերադարձի նախապատրաստելն է։ Այդ ծրագիրը մշակվել է միջազգային կազմակերպությունների և պետական կառույցների կողմից համատեղ։ 2018 թվականին առաջին քայլերը ձեռնարկվեցին մեծ վերադարձ ծրագրի իրականացման ուղղությամբ։ Փախստականների և հարկադրաբար տեղահանվածների սոցիալական խնդիրների լուծման ուղղությամբ աշխատանքները կշարունակվեն նաև 2019 թվականին։ В рамках этой деятельности предполагается улучшить Այս տարի նախատեսվում է բարելավել հարկադրաբար տեղահանված և փախստական դարձած 5000 ընտանիքների կյանքի պայմանները, որոնք ժամանակավորապես բնակվում են Բաքվում, Սումգայիթում և երկրի մի շարք այլ մարզերում։ Նրանց զբաղվածության հարցը լուծելու նպատակով նոր բնակելի ավաններում կառուցվելու են նաև տարբեր տեխնոպարկեր, ձեռնարկություններ, արտադրամասեր։ Ղարաբաղյան հակամարտության արդյունքում անօթևան էր մնացել ավելի քան 1 միլիոն ադրբեջանցի։ Չնայած դրան, նոր անկախացած Ադրբեջանի պետությունը փախստականների և հարկադրաբար տեղահանվածների հարցը լուծում է միայնակ, առանց արտաքին օգնության։